Ողջույն բոլորին, տեսանյութում լուսնային 29-րդ օրվա վերաբերյալը, որը սկսվում է մարտի 21-ին ժամը 07:50 րոպեից մինչև նույն օրը ժամը 20:27 րոպեն։ Դրանից հետո արդեն սկսվում է լուսնային առաջին օրը։ Խորհրդանիշը 8 հոտնուկ։ Լավ օր է ազատվելու վատ սովորություններից։ Լուսնային 29-րդ օրը բարենպաստ է դիետայի ցիկլի մեկնարկի համար, իսկ կյանքը նորովից սկսելու համար։ Կարող եք վերլուծել սխալները և անդրադառնալ դրանք ուղղելուն։ 29-րդ լուսնային օրը լուսնային ամսվա ամենադժվար օրերից մեկն է։ Այս օրը համարվում է սատանայական օր, չարապաստիկ բոլորի և ամեն ինչի համար։ Այս օրը մարդիկ տառապում են մելամաղձությամբ, դեպրեսիայով, հայտնվում են տարբեր հիվանդություններ։ Նաև փորձեք խուսափել մութ անկյուններից։ Փորձեք ձերբազատվել բացասական մտքերից և խուսափեք կոնֆլիկտներից։ Զգուշ եղեք ամեն ինչում և ամենուր։ Փորձեք հետաձգել ճանապարհորդությունը, քանի որ վթարի ենթարկվելու վտանգ կա։ Ճանապարհը հատեք զգուշությամբ։ Խոհանոցում նույնպես առավել զգուշ եղեք, քանի որ կարող եք ինքներդ ձեզ վնասել կամ այրել։ Անհնար է նաև որևէ բանակցություններ վարել, պայմանագրեր կնքել, նոր ծանոթություններ հաստատել։ Այս օրը սկսած ցանկացած գործ դատապարտված է ոչ միայն ձախողմամբ, այլ լիակատար փլուզման։ Լավ շրջան է ձեզ համար տհաճ նյարդայնացնող մարդկանցից ազատվելու համար։ Աշխատեք այս օրը միայնակ անցկացնել և նվիրել ստեղծագործությանը։ Գնացեք եկեղեցի, տունը կարգի բերեք, նաև անկյունները։ Առողջություն, ուշադրություն դարձրեք ոտքերին, ձեռքերին, հատկապես մատերին, վահանաձև գեղձին։ Այս օրգաններին վիրահատություն չի կարելի, իսկ ուրիշ օրգաններին կարելի է միայն առավոտյան, միայն երբ որ դեռ 29-րդ լուսնային օրն է։ Այսօր խոցելի են աղիները, փորձեք ծոն պահել, հնարավորինս մաքրեք ձեր աղիները։ Ալկոհոլի օգտագործումը հակացուցված է, իսկ ծխելը արգելված։ Այսօր հնարավոր են նաև թունավորումներ։ 29-րդ լուսնային օրը իմունային համակարգը խիստ թուլանում է և շատ քրոնիկական հիվանդություններ կհիշեցնեն իրենց մասին։ Խուսափեք քամուց, հայրեն ասված սկվազնյակից և խոնավ սենյակներից։ Եթե հարկավոր է բուժում անցնել, ապա արեք դա։ Այսօր վնասվածքների և շնչառական հիվանդությունների ռիսկը մեծ է։ Նաև տրավմատիկ օր է։ Վերանորոգման և շինարարական աշխատանքներ մի կատարեք բացարձակ, բայց այսօր կարող եք ազատվել հին ապրանքներից։ Տանը, ինչ որ ունեք, հին ապրանքներ հանեք դուրս։ Գործունեության ցանկացած բնագավառի համար 29-րդ լուսնային օրը շատ վատ օր է և չափազանց անհաջող օր է բիզնեսի համար։ Հետաձգեք բոլոր բանակցությունները, վարկ մի վերցրեք, փաստաթղթեր մի ստորագրեք, նոր աշխատակիցներ մի ընդունեք։ Փորձեք այսօր ավելի շատ հանգստանալ, քան աշխատել։ Հաշվապաների համար հիանալի ժամանակ է, կարող եք հաշվարկներն այսօր անել։ Այսօր շատ անբարենպաստ շրջան է ռոմանտիկ հանդիպումների ու հարաբերությունների համար։ Եթե ժամադրություն եք պլանավորել, ապա ավելի լավ է այն տեղափոխել մեկ այլ օր։ Ամուսնությունը երկար չի տևի և միայն ապրելու տհաճ հիշողություններ կթողնի։ Այսօր ոչ բարենպաստ շրջան է նաև ամուսնալուծության գործընթացի համար, քանի որ այն երկար կձգձգվի և ամբողջ ժամանակահատվածում կուղեկցվի վիրավորանքներով, վեճերով և սկանդալներով։ 29-րդ լուսնային օրը չի բացառվում ամուսիններից մեկի դավաճանությունը։ Այսօր մի կտրեք ձեր մազերը, կարող է դժբախտություն բերել ձեր կյանք, նաև ավտովթար։ Միայն կարող եք շատ կարճ սանրված կանել, այն էլ եթե հոգնել եք կյանքում նույն պահերից, նույն բաներից։ Մի ներկեք ձեր մազերը, քանի որ արդյունքում կարող է լինել էներգիայի արտահոսք և ֆինանսական կորուստներ։ Երազները լուսնային 29-րդ օրը դժվար և տհաճ կլինեն։ Այսօր նաև կարմայի հանձման օրն է։ Եթե վստահ եք, որ ոչ ոքին վատ բան չեք արել, վատություն չեք արել, ապա կվարձատրվեք, եթե ոչ, ապա ընդունեք այն, ինչ կգա այսօր ձեր կյանք։ Մի կրեք ոսկորից և եղջյուրից պատրաստված զարդեր։ Երազները սովորաբար արագ են իրականանում, բայց իրադարձությունները մեծ նշանակություն չունեն։ Երազում ամպրոպ և կայծակը զգուշացնում է մոտալուտ նոր սկսվող հիվանդության մասին։ Անցանկալի է բույսերի հետ աշխատելը։ Այսօր նաև հակացուցված է թաղումները և հիշատակի միջոցառումները։ Օրվա քարերն են օպալը,
օբսիդիան, լաբրադորիտ, մարգարիտը, հասպիսը եւ օձը։ Լուսնային առաջին օրվա մասին շատ չեմ խոսի, քանի որ այն մի քանի ժամ է, հետո արդեն գիշերը։ Խորհրդանիշը երրորդ աչք, լամպ նաև։ Այսօրը հսկայական ազդեցություն ունի ամբողջ լուսնային ամսվա վրա։ Թե ինչպես ենք մենք անցկացնում այս ամբողջ ժամանակը, դրանից է կախված մեր բոլոր գործերի հաջողությունը մեկ ամբողջ ամիս։ Կարող եք իրադարձությունները պլանավորել լուսնային առաջին օրը, հիմք դնել ապագայի համար։ Առաջին լուսնային օրը բարենպաստ է նոր աշխատանք գտնելու համար։ Ցավոք ժամը ուշ է, բայց կարող եք փորձել։ Նոր ծրագրեր կազմեք ամբողջ ամսվա համար, բայց առաջին լուսնային օրը չպետք է շտապեք նոր գործ սկսելու համար։ Ավելի լավ է խուսափել շտապողականությունից։ Եթե դուք փորձեք նոր բիզնես սկսել, ապա անպայման կծագեն խոչընդոտներ, կոնֆլիկտային իրավիճակներ, նաև սադրանքներ։ Խորհուրդ չի տրվում այցելել մարդկանցով լի վայրեր։ Կարող եք այցելել որևէ մի տեղ, սրճել կամ ինչ-որ մի տեղ, բայց որտեղ որ շատ մարդկանցով լի չէ եւ աղմկոտ չէ։ Այդ օրը չի կարելի պարտքեր վերցնել, այսինքն այդ մի քանի ժամում, հա, նաև պարտքեր մի փակեք։ Ովքեր սիրում են ծեսեր անցկացնել, ապա առաջին լուսնային օրը լցրեք մի բաժակ ջուր եւ թողեք պատուհանի վրա, մինչև լիալուսին։ Լիալուսնի ժամանակ լվացեք ձեր երեսը այդ ջրով եւ ասեք ձեր երազանքների մասին։ Առաջին լուսնային օրը պետք է դուրս գաք ուղիղ կեսգիշերին դուրս։ Վերցնեք մի փոքր մի բուր հող, համբուրել այն եւ ասել. Աստված օրհնի ինձ, ես յուրաքանչյուր հարստության եւ երջանիկ կյանքի համար։ Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու անունով, այժմ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Այսօր ամեն ինչ միայն պետք է պլանավորեք, եւ անձնական կյանքը եւ ֆինանսական։ Ոչինչ մի սկսեք, ինչպես ասում են, մի ծիծաղեցրեք լուսին ձեր շտապողականությամբ։ Կարծես երեխա ծնվի, դուք արդեն հեծանիվի վրա նստացնեք։ Այսօր սիրահարները բանաստեղծ կդառնան, որևէ բաներ կգրեն։ Խորուրդ չի տրվում ամուսնանալ լուսնային առաջին օրը։ Լվացքն ու մաքրումը ավելի լավ է տեղափոխել մեկ այլ օր։ Հարմար է նկարչության, ասեղնագործելու եւ սիրելի զբաղմունքով զբաղվելու համար։ Երազը, որը տեսել եք լուսնային առաջին օրը, կիրականանա մինչև լուսնային ամսվա ավարտը։ Այս ժամանակ ավելի հաճախ են առաջանում ուղեղային արյունազեղումներ, ինֆարկտ, մեծանում է սեռական ճանապարհով փոխանցվող հիվանդությունների վտանգը, այնպես որ ուշադիր եղեք։ Բայց այս ընթացքում վիրահատություններն անելն անցանկալի է, քանի որ վերքերը երկար ժամանակ կլավանան։ Խորհուրդ չի տրվում կատարել բոլոր տեսակի կոսմետիկ պրոցեդուրաներ, հատկապես պլաստիկ վիրահատություն։ Ով հղիացել է առաջին լուսնային օրը, այդ երեխան կմեծանա որպես խելացի և պատասխանատու մարդ։